Հարգելի պատգամավորներ, ես ապակիչ ելույթի շրջանակներում ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ երկու օրերի ընթացքում այս շահագրգիռ քննարկումների համար։ Մենք ելույթ ունեցանք, առաջադրվեցին հարցեր, մենք հնարավորինս պատասխանեցինք ձեր հարցերին, եղան ելույթներ, որոնք պարունակում էին, որոնք բովանդակում էին շատ խորը դիտողականություն, ունեին խորը դիտողականություն, բարձացվում էին մտահոգություններ, որոնք տեղին են և ոչ չի կարող շղթել, և ես կարծում եմ, որ և պատգամավորները, և դատական իշխանության ներկայացուցիչները, ի դեմս մասնավորապես դատավրի թեկնածուները, չեն շղթում այդ խնդիրների առկայությունը, արդարադատական արդարության հետ կապված խնդիրները մեր իրականության մեջ, մեր երկրում, պետությունում։ Բայց ես պետք է արձանագրեմ, որ եթե կողմերը միակարծիք են այդ խնդիրների առկայության հարցում, ապա մոտեցումները երբեմն գուցեև հաճախ երկատվում են այդ խնդիրների լուծման պատկերացումներում։ Եղան շատ բուրն ելույթներ, դրությունը շիկացած էր, լարվածության մակարդակը բարձր, և ես շատ բարձր եմ գնահատում այդ լարվածությունը, որովհետև դա ստեղծագործ լարվածություն էր։ Ստեղծագործ լարվածությունը մտահոգության առարկա չէ, դա բարձր հավանության առարկա է։ Եվ այս գնահատականը ես հնչեցնում եմ հենվելով Եվրոպական դատավորների խորհրդատվական խորհրդի թիվ 18-րդ եզրակացությամբ նույն համոզմունքի մեջբերմամբ, որ պետական իշխանության թևերի միջև, ճյուղերի միջև ստեղծագործ լարվածությունը դա միանշանակ վկայում է, որ նրանցից որևէ մեկը մյուսի նկատմամբ ենթակայություն չունի և գերակայություն չունի, որ նրանք հավասար դիրքերում են, ինչպես ասում են, պարիմ, պարեմ, նոն հաբետ իմպերիում, հավասարը հավասարի նկատմամբ իշխանություն չունի, բայց հավասարը հավասարի նկատմամբ ունի նաև ազդեցության լծակներ։ Եվ այդ ազդեցության կիրառման լծակներից մեկը այդ ստեղծագործ լարվածությունն է, որով իշխանության մի թևը հարկադրում է իշխանության մյուս թևին հանդես գալ հանրության առջև հաշվետվողականությամբ, թե ինչպիսի արդյունավետությամբ է իրականացնում իրեն վստահված հանրային ծառայության, հանրային ծառայությունը։ Սա միանշանակ վկայում է, որ իշխանության թևերը հավասար են, որ նրանք համագործակցում են, նրանք ներազդում են միմյանց վրա հանուն հանրության, հանուն երկրի առաջընթացը։ Այստեղ հնչող քննադատությունները և ընդհանրապես քննադատության ֆենոմենը կազմականդ չէ, կազմաստեղծ է։ Քննադատությունը իշխանության մի թևի կողմից հանդեպ իշխանության մյուս թևի հանդիսանում է երկխոսության բաղադրիչ։ Հատուկ ուզում եմ շեշտադրել, որ սա իմ անձնական կարծիքը չէ, հնարավոր քննադատականներից, որակումներից ձեռք մնալու համար։ Այս համոզմունքը արտահայտված է նույն իմ վկայակոչած եզրակացությամբ, որպես ընդհանուր համոզմունք Եվրոշրջանակներում, Եվրո մշակույթը կրող, այդ մշակույթը հարող շրջանակների։ Ես կարծում եմ, որ դատական իշխանությունը այս ամենի ամփոփման արդյունքում դատական իշխանությունը իսկապես անկախ է, չէր էլ կարող անկախ չլինել, որովհետև անկախությունը դատական իշխանության գոյության թերևս միակ հիմնավորումն է։ Բայց ինձ համար կարևոր է անկախության բարձրացման ձգտումները, որը ես տեսա, որ ես արձանագրեցի մասնավորապես ինձ համար այս շահագրգիռ քննարկումների արդյունքում։ Այո, բոլոր կողմերը և պատգամավորները և դատական իշխանության ներկայացուցիչները շահագրգիռ են շարունակաբար բարձրացնել դատական իշխանության անկախությունը։
դա չունի հստակ նիշ, որին կարելի է հասնել և բավարարված կանգ առնել։ Դա պրոցես է, որը պետք է անդրադառնալ շարունակվի։ Եվ այստեղ մենք ունենք ձգտումներ, բոլորս, որովհետև դատական իշխանության անկախությունը, դա միայն դատական իշխանության հոգսը չէ։ Այդ հոգսը կրում են նաև պետական իշխանության բոլոր թևերը, ողջ հանրությունը։ Եվ այս համոզմունքն եմ ես այսօր ինձ հետ տանելու խորհրդարանից, և այդ համոզմունքն եմ դնելու իմ հետագա մասնագիտական գործունեության հիմքում, ձեր կամոք և Աստծո կամոք որտեղել, որ այն ծավալենս լինեն։ Շնորհակալություն, թույլ տվեք այսքանով ավարտել եզրափակիչ ելույթը։ Շնորհակալություն, պարոն Հայ